Սիրելի Սյունեն, սիրելի գորիսեցիներ, իրականում մեծ մասը արդեն հարազատ է, որովհետև առաջին անգամ չի հանդիպումը, այս դահլիճում կամ ամեն մեկի բնակավայր գյուղերում բազմաթիվ հանդիպումներ ենք ունեցել ու շարունակում ենք այդ կապը։ Նայեք, մեր երկիրը սիրող հայրենասեր ամեն մարդ, Հայաստանում կա երկու քաղաք, երկու ճանապարհ, որ հանգիստ չի կարողանում գնալ։ Այդ մեկ Վարդենիսն է, մեկ էլ Գորիսն է, որտեղ ամեն մեկը հասնելով Գորիս եւ Վարդենիս, այն սրտի ցավը, որ ունի, կորսված իր Արցախ հայրենիքի հետ կապված, չի կարա հանգիստ ապրի։ Չի կարա հանգիստ ապրի։ Եվ իրականում նաև այս երկու տարածաշրջանների, եւ Գորիսի, եւ Վարդենիսի, եւ աշխուժության, կենսագործունեության առումով այն հարվածը, որ եղավ, բայց դրա հետ մեկտեղ հայրենիքի կորստի հարվածն է։ Ու պատահական չի, այստեղ շատ շատերի ճանաչում եմ նաև, որ հաստատվել են հենց այս տարածքում։ Հաստատվել են մեղու են պահում, որ Բերդաձորից, օրինակ, մեղուն բերի Բերդաձորի բուրմունքը ավելացնի իր մեղրի մեջ։ Բայց մի բանի մասին եմ ուզում ասել, տեսակի մասին։ Իրականում չեմ ուզում սենց քաղաքական բան համոզեմ, թե ինչ է այս իշխանությունը։ Ես ուղղակի երկու տեսակ մարդ եմ, հայեր չեմ ասում։ Իշխանության եւ այն մարդիկ, որ հավաքվել են, Հայաստան դաշինքի շուրջ են հավաքվել, պարոն նախագահի շուրջ են հավաքվել։ Այդ Գորիսը եղավ այն, ոնց որ մեր Գերասն ասեց, այն հարվածի տեղը, որտեղ մեր 100 հազարից ավել արցախահայերին դիմավորեցին, փայփայեցին, հասան օգնության։ Այստեղ շատ շատերը գորիսեցիների այդ օգնության հասնողներն են։ Եկել են Երևանից, տարբեր շրջաններից օգնություն։ Նորմալ որևէ հայ այս ամբողջ ընթացքում որևէ արցախցու կարող է երես տա, որ սա է մարել, սա է մարել, մեր հայրենակիցներ եւ մեր պարտքն է, որտեղ Արցախն էր, որ Գորիսը, Արցախն էր, որ այստեղի շուրն ու մյուս գյուղերը սահմանամերձ չէ դարձնում։ Արցախն էր պահում, որ Վարդենիսը սահմանամերձ չէ։ Ներքին հարկում մի տարի առաջ մի կին Նիկոլին ասում է, շնորհակալ եմ, որ առաջի ղեկավարներ եկավ սահմանամերձ գյուղ, ասում եմ, լսեք, Ներքին հանդը Հայաստանի կենտրոնն է։ Այդ օգնող ու սրտով օգնողը մի տեսակն է, որ այս իշխանության դեմ է կանգնած։ Երկրորդ տեսակը, որ մարմնացնում է Նիկոլ Փաշինյանին։ Տեսել եք, ինքն առավոտվան գիշեր, ինչ տարիքով մարդ տենում, ասում է, թոշակը 10,000 է, բարձրացրել են, բարձրացրել են, 2 կոպեկ փող է բարձրացրել, բայց այս ժողովրդին քթից է բերում։ Նիկոլից հետո ՔՊԻ ամբողջ մարմնացումը Թալինում մի հատ քաղաքապետ կա։ Եկեղեցու դեմ հարձակվող, հայրենակիցների հետ դեմ հարձակվող, ամեն օր ճամբար փոխած, 30 տարվա մեջ իր գերդաստանով 1000 հատ տեր փոխին։ Մեկ Լևոնի կողք են, մեկ Լևոնի դեմ են, մեկ սրա կողքն են, մեկ սրա դեմ են։ Երկու օր առաջ Սափեյանը, Թալինի քաղաքապետը, ասել է մի արտահայտություն, որ այսօրվա իշխանության քաղաքականությունն է։ Գրում է, թե արցախցի կին է, բայց վստահ եմ, որ արցախցի են, չեն արմատներով, վերաբնակեցված շրջաններից են, ասում է, էս ենք արել, էս ենք արել, մեկ էլ ասում է, չէ, թողեք, ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, ասում է, Հայաստանը թողել գնալու է։ Էս է հայի եւ ոչ հայի տեսակը։ Ու ձեր ընտրությունը էս երկու տեսակի մեջ է։ Մեր հայրենակիցների, քանի որ հիմա Հայաստանի տարբեր բնակավայրերում նայում են։ Եվ այս առումով մեր երկրի ապագան, որ ասում ենք վճռական ընտրություն է, վճռական ընտրություն է սրանով։ Հայաստանը վերադարձում է հայ տեսակի իշխանության, թե Հայաստանը թողնում ենք թշնամու ձեռը մնա։ Այլ ընտրություն չկա, ոնց որ Սև լճի մոտ ծածկադմփոց արեցին, թե ոչ մի բան չկա, ամեն ինչ նորմալ է, ոնց որ առավոտվանից քեֆ, ուրախություն, համերգ, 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 ուտել, ուտել, զրկտվել, զրկտվել, գառան խաշլամա, գառան խաշլամա, բայց մարդկանց մեջից, ուղեղից որ հանել, որ Իշխանասարի գլխին թուրքը նստած է, որտեղ թուրքը նստած է, որտեղ գյուղերի սահմանի մեկ մի դիրքից մեկը 30 մետր է, տեղ գյուղի դիրք գնում ես, մարդ լացը գալիս է, քարը խփում են, քարը հասնում է թուրքին, փրկելու համար էլ զինվոր են պատժում։ Հիմա որևէ մեկը հիշում է Հայաստանում, որ Տեր գյուղում այս իշխանության անշնորհքության հետևանքով թուրքը 1.5 կիլոմետր առաջ եկավ։ Մեր 4 հրեշ սպեցնազի տղեկ զոհվեցին դրա պատճառով։ Չեմ ուզի ոչ մի բան ավել ասել։ Վստահ եմ դուք ինձ ավելի շատ կհամոզեք, որ միասին, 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 և դուք ինձ ավելի շատ կհամոզեք, իմ ընկերների, որ հունիսի 7-ին, հունիսի 7-ին մենք կտրում ենք։ Եվ դրանից հետո հիմա չգիտեմ էլ, արցախցու եմ խոսքը փոխանցում, երևանցու եմ փոխանցում, բայց չէ, Գորիսի արմատներով Սեյրան Օհանյանին եմ խոսքը փոխանցում։